Պատգամավոր Ալեքսանդր Արզումանյանն այսօր նիստի սկզբում հորդորեց սկանդալ չսարքել Մհեր Շահագելդյանի հետ իր երեկվա լեզվակրվից և այս արտահայտությունից։ Մենք ունենք հրաշալի հարաբերություններ, եղել է Թյուրըմբռնում, մենք զրուցել ենք, պարոն Շահագելդյանի խոսքը ինձ ուղված չի եղել և ես ափսոսում եմ, որ էմոցիոնալ ռեակցիա է եղել, որը շատ աշխատանքային միջադեպ է և խորհուրդ կտայի որևէ մեկին չմխրճվել մեր հարաբերությունների մեջ։ Պատգամավոր Էդմոն Մարուկյանը եւ Արփին Հովանեսյանը առաջարկում են բարելավել վիրավորված զինծառայողների բուժման կարգը։ Նրանց սատարում են եւ կառավարությունը եւ ազգային ժողովի սոցիալական հանձնաժողովը։ Այսուհետ դրսում բուժվելը զինծառայողի հաշվին չի լինի։ Այն զինծառայողները, որոնք որ մարտական գործողությունների կամ հերթապահության ընթացքում ստացել են վնասվածք, որը որ Հայաստանի Հանրապետությունը վերականգնել բուժել հնարավոր չի, ապա պետական միջոցների հաշվին այն կատարել արտերկրում։ Հիմնական հարցը, որ հետաքրքրում էր պատգամավորներին, այն էր, որ արտասահմանում պետության հաշվին բուժվելու հնարավորություն ունենան ոչ միայն մարտական պայմաններում կամ հերթապահության ժամանակ վնասվածք ստացածները, այլ ընդհանրապես բոլոր զինծառայողները։ Ուզում եմ պնդել, որ այսօրվա թվական տվյալները եւ ֆինանսական հնարավորությունները թույլ են տալիս, որպեսզի մենք ընդլայնենք անձան շրջանակը եւ տարածենք բոլոր զինծառայողների նկատմամբ, ովքեր խեղում կամ վնասված կստանան ծառայողական պարտականություններ կատարելիս։ Երբ զինծառայողի բուժում նոտարերկրյա պետությունում կազմակերպելու համար անհրաժեշտ է ուղեկցող անձի ներկայություն, ապա հատուցվում է նաև նրա ճանապարհածախսը և կեցությունը։ Պատգամավոր Արծվիկ Մինասյանը կարծում է, որ օրենքի հետևյալ ձևակերպումը կարող է խնդիրներ հարուցել։ Հայաստանի տարածքում գործող բժշկական օգնություն և սպասարկում իրականացնող կազմակերպություններում բուժման անհնարինության դեպքում։ Օրենքը հանկարծ չդառնա հերթական անբարեխիչ մարդկանց համար թիրախ։ Լինելու է երկու հանձնաժողով՝ Պաշտպանության նախարարության և Առողջապահության նախարարության։ Այդ երկու հանձնաժողովների եզրակացությունների հիման վրա որոշվելու է, որ տվյալ անձը այլևս, տվյալ անձի բուժումը այլևս անհնարին է Հայաստանի Հանրապետությունում շարունակել իրականացնել, որի համար կառավարությունը իր որոշմամբ հատկացնում է X գումար։ Այսինքն այն աննարին բառը, որ պարոն Մինասյանը իմ գործընկերը բարձրացնում էր, թե ոնց են հասկանալու, այ դա է հենց անհնարինը։ Գագիկ Ջահանգիրյանն առաջարկեց վերանայել մեկ այլ ձևակերպում բացառությունների հետ կապված, թեում վրա չի տարածվելու փոփոխությունը։ Նախագծում գրված է բացառությամբ, եթե ստացած վնասվածքը կամ խեղումը կամ դրանց հետևանքով ծագած հիվանդությունը նրանց կատարած կանխամտածված օրինազանցության հետևանք է։ Սա չափազանց խիստ ձևակերպում է։ Եթե մենք այս լայն բացառումը այստեղ պահպանենք, արդյունքում կստացվի, որ 10-ից 9-ի վրա չի տարածվի։ Այս նախաձեռնությանը ոչ ոք դեմ չխոսեց, թեև լրացման տեղեր կան։ Կառավարությունն այսօր ներկայացրեց նաև ողջի, փխրուտի, արծվանիքի պոչամբարներում կուտակված և կուտակվող Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի գործունեության հետևանքով գոյացած և գոյացող արտադրական լցակույտերի մշակման ներդրումային ծրագրի մասին նախագիծ։ Առաջի էտապով ենթադրվում է մինչև 330 միլիոն դոլարի ներդրումներ անել և արդյունքում 12.5 միլիոն խորանարդ մետր, ուրեմն այդ պոչամբարներից նյութը վերցնել և կառուցված գործարանում վերամշակել և ունենալ մի քանի տեսակի արտադրանքներ, այդ թվում մետաղական խթանյութի տեսքով առնվազն 4 տեսակի և ոչ մետաղական։ Կառավարությունը պնդում է, որ ներդրումային ծրագիրը և էկոլոգիական խնդիր կլուծի և կստեղծի աշխատատեղեր հիմնականում սյունեցիների համար։ Արդյոք դրանից հետո ավելի աղետալի թույնավոր նյութեր չեն լցվելու նորից ամբարները։ Այս ընկերությունը, որը ունի ծագում Հայաստանի, ուրեմն սահմանափակ Հայաստանում սահմանափակ պատասխանատվություն ընկերություն է, անունը Ալյոցիկ է, նա մի քանի տարիների ընթացքում ըստ ներկայացված իր տեղեկանքների ինքը կատարել է բազմաթիվ ուսումնասիրություններ։ Էներգետիկայի և բնական պաշարների փոխնախարարը վստահեցրեց, որ ներդրողն ունի իր նոու-հաուն, որը ներկայացնելու է կառավարությանը։ Այդ արտադրական լցակույտերը պոչամբարներում, որ հավաքվում են, իրենք այս պահին ինչ ռիսկայինության գոտիում են գտնվում, բնապահպանական թվերով մենք չենք տիրապետում և այդ թվերը մենք ունենանք միայն և միայն այդ մաստեր պլանը ավարտելուց հետո, և դա որպես պարտադրանք միանշանակ լինելու է։ Սրանով ազգային ժողովի գարնանային նստաշրջանն ավարտվեց, բայց արդեն եկող շաբաթ գումարվելու է արտահերթ նստաշրջան կառավարության ներկայացրած օրակարգով։ Ահարոն Հայրապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։